Իրադարձային օրն ամփոփել է մոլորակ լրատվականը, Ֆորտունայի եթերում լրատվության ժամը, ես Անահիտ Կարապետյանն եմ, բարև ձեզ։ Նախ Գյուլագարակամայք, որտեղ երկու օր շառնակ գայլերը լարվածության մեջ են պահում բնակիչներին, գիշատիչների երկրորդ հարձակումը հաջողությամբ ավարտվել։ Հոշոտել են 30 ոչխար։ Անասնապահը մոլորված է, վարկ էին վերցրել գնել կենթանիներին, որպեսզի բազմացնեն, բայց հիմա կառավարության աջակցության հույսին են մնացել։ Վաչե Մատինյանն է պատմում։ Երկրորդ օրն է գայլերը հարձակում են Գյուլագարակի մանրի եղջերավոր կենթանիների վրա։ Գիշատիչներին առաջին օրը գյուղացիները նկատել են, զենք չեն ունեցել որպեսզի սպանեն, բայց հաջողվել է կենթանիներին պաշտպանել։ Գայլերի ոհմակի երկրորդ փորձը, սակայն, հաջողությամբ է ավարտվել։ Հոշոտել են Դոխոլյաններին պատկանող 30 ոչխար։ Կենթանի մնացած, սակայն վիրավոր ոչխարները ենթակա են մորթի։ Համայնքի անասնաբույժը եկել է դեպքի վայր ու արգելել մսի օգտագործումը։ Նրա հրահանգով վիրավոր ոչխարները ևս կմորթվեն և համայնքից հեռու կթաղեն հիվանդություններից խուսափելու համար։ Գայլերը լրիվ հոշոտել են, ընդհանուր եղել է 30 գլուխ կենթանիներ, որոնց 24-ը լրիվ անկվել են, այսինքն սատկել են, հոշոտվել են, իսկ են 4 գլուխը նրանք կենթանի են, բայց մեր բուժումը երևի անարդյունք կլինի, որովհետև շատ ծանր վիճակ է։ Մի մասնագիտության եզրակացությունը այն է, որ միսը խստիվ արգելվում է, պետք է մի հատ փոս քանդվի ու այդ միսը լրիվ ոչնչացնի ու թաղվի, այսինքն օգտագործման համար պիտանի, օգտագործման համար պիտանի չի, այո։ Համայնքային բյուջեից տուժած ընտանիքին 50,000 դրամ աջակցություն է ցուցաբերվել։ Խնդրով դիմել են նաև մարզպետարան, առաջիկայում նաև կառավարությունից աջակցություն կխնդրեն։ Ես էլ վարկով առել էի, գյուղ վարկ ունեմ, քանի հատ վերցրած, որ բազմացնեմ, գյուղում ուրիշ գործ չկա, անասնապահություն, դաշտավարություն, հետո սենց եղավ։ 35-40,000 դրամ ա մի հատ ոչխարը, մի գառը, բոլորն էլ արդեն տենց հասուն էին էլի։ Կխնդրեի, որ գոնե մի բան փոխհատուցեն, որովհետև ասենք բնական աղետ է, էլի դա ոչ ամփոփություն է, ոչ չգիտեմ ինչ է։ Գյուղապետին դիմել ենք, հիմա ինչով կօգնեն, ինչ կանեն, բայց կառավարությանն էլ կխնդրեն։ Մեջով իր աշխատանքը կատարել առավոտը շուտ։ Մենք դիմել ենք մարզպետին, պիտի դիմենք կառավարությանը, որ ինչ-որ մի ձևով աջակցի։ Գայլերի հասցրած վնասը գերազանցում է 1 միլիոն դրամը։ Նման դեպքերից խուսափելու համար համայնքապետարանից հորդորում են առավել ամուր կողպել անասնագոմերը։ Համայնքի բնակիչներն էլ ակնկալում են, որ կառավարությունը գոնե համայնքի որսորդին կարտոնի գայլի որսը։ Վաչե Մատինյան, մոլորակ, Գյուլագարակ։ Շարունակում ենք թողարկումը քաղաքացիների ընդունելություն, այսօր անցկացրել Լոռու մարզպետ Արթուր Նալբանդյանը մարզի ղեկավարին սոցիալական առողջապահական աշխատանքի տեղավորման, հողային կոմունալ կենցաղային տարաբնույթ խնդիրներով դիմել շուրջ 40 քաղաքացի Վանաձորից, Գուգարքի, Սպիտակի, Թումանյանի տարածաշրջաններից։ Նրանց հարցերին տրվել են սպառիչ պատասխաններ, ներկային եղել նաև մարզպետանի ոլորտային պատասխանատու աշխատակիցներ։ Սոցիալական աջակցության խնդրանքով եկած քաղաքացիներին մարզպետը պատրաստական հայտնեց ֆինանսական աջակցություն տրամադրել, իսկ ահա բնակարանային պայմանների բարելավման կոմունալ կենցաղային հարցերով եկած բնակիչներին առաջարկվեց դիմել իրենց համայնքների ղեկավարներին։ Աշխատանքի տեղավորման հարցով դիմած քաղաքացիներին Արթուր Նալբանդյանը խոստացավ հնարավորության սահմաններում օգտակար լինել։ Նախորդին մոլորակ լրատվականն անդրադարձել էր Վանաձորի ճանապարհներին ստեղծված իրավիճակին ներկայացրել վարորդների դժգոհությունները։ Ստեղծված իրավիճակի վերաբերող այսօր պարզաբանումներ են տվել Վանաձորի քաղաքապետարանից։ Դրանք ներկայացնում է Հերմինե Յավրյանը։ Վանաձորի փողոցների փոսային նորոգման աշխատանքների համար ապրիլ ամսվա կեսերին հայտարարված մրցույթին մասնակցել է 5 կազմակերպություն։ Դրանք են Շինտ Պլյուս ՍՊ-ն, Վահրադյան Շինտ ՍՊ-ն, Վարմար ՍՊ-ն, Լոռի ՋՇՇ Փակբաժնետ իրական ընկերությունը և Մոնտաժ Տրանս Շին Փակբաժնետ իրական ընկերությունը։ Նշված կազմակերպություններից առցանց մրցույթը առանց ավելացված արժեքի հարկի 71 միլիոն դրամով հաղթել է Լոռի ՋՇՇ-ն։ Փոսային նորոգումներն սկսվել են ապրիլի 28-ից և իրականացվելու են մինչև սույն տարվա օգոստոսի 30-ը ներառյալ, հաղորդեց Վանաձորի քաղաքապետարանի կոմունալ տնտեսության և բարեկարգման բաժնի առաջատար մասնագետ Միշա Ազարյանը։ Աշխատանքներն իրականացվելու են հետևյալ փողոցներում։ Հիմնականում կենտրոնական փողոցներից սկսված Դեմրչյան,
Բաղրամյանից Տակադա, Տիգրանից Պողոտա, Աղայան փողոց, Գուղինյան փողոց, Համբարձումյան փողոց, Երևանյան խճողի, Զորավանդանիկի փողոց, Աբովյան փողոց, Միասնիկյան փողոց, Գրիգոր Լուսավորիչ փողոց, չկան գումարը բավարարից։ Նախորդ մենք ներկայացնում ենք փողոցների անվանացուցակը, գումարը տրամադրվում է, որքան գումարը բավարարից փողոցները, այդքան էլ կատարում են, ասենք վերանորոգման աշխատանքները փոսային։ Իսկ թե որտեղ կվերջանա գումարը և որտեղ կանգնեն նորոգման աշխատանքները, պարզ չէ, կարևորը գոնե նորոգված փողոցների որակը լինի բավարար։ Այս հարցում խիստ կարևոր է բաժնի կողմից իրականացվող վերահսկողությունը։ Հուսանք այս հարցում ոլորտի պատասխանատուները հետամուտ կլինեն որակի ու արժեքի համապատասխանությանը։ Այլ հարց է, թե համեմատած հանրապետության մյուս քաղաքներին, որտեղ արդեն ավարտին են հասցվել փոսային նորոգումները, ինչու են մեզ մոտ դրանք այս չափ ուշացած։ Ձմեռային պայմանները հնարավոր չէ, ասենք, եղանակների պայմանները անգամ թույլ չի տալի ասֆալտապատման աշխատանքներ իրականացնել, առայժմ կատարում է փոսային կտրման աշխատանքները։ Իսկ ինչպես գիտեք, անձրևային ժամանակաշրջանում չի թույլատրում ասֆալտապատման աշխատանքներ իրականացնել։ Արձանագրենք, որ եղանակով թետոներով պայմանավորված մինչ այժմ փոսերի կտրման աշխատանքներ տարվել են միայն Դեմիրճյան փողոցի մի հատվածում։ Նշենք նաև, որ բաժնի կողմից արձագանք է գտել մի քանի օր առաջ Դերյան փողոցի փլուզման վերաբերյալ մեր բարձրացրած խնդիրը։ Փոսալուծումը իրականացվել նաև նման մեկ այլ փողոցում՝ Տարոն 4 թաղամասում։ Տարեսկզբից Լուսալ ընկերության կողմից վնասազերծվել է 1419 թափառող կենդանի, որոնցից 302-ը ապրիլ ամսին, 97-ը մայիսի 1-ից մինչև մայիսի 9-ն ընկած ժամանակահատվածում։ Վերահսկողության ներքո է նաև քաղաքի աղբահանությունը, նշում է Միշա Ազարյանը։ Մենք միջոցներ ենք ձեռնարկում, որպեսզի աղբահանությունը նկատի պատճառ կարգով, բնակության կողմից չլինի բողոքներ, բոլոր միջոցներին դիմում ենք, որպեսզի նորմալ կատարվի աղբահանության աշխատանքները։ Այդ ուղղությամբ մեր բաժինը իշեցրիկ աշխատում է։ Վանաձոր քաղաքում առկա է 3700 լուսավորված հնասյուն, դրանց ամեն շաբաթյա սպասարկման և վառված լամպերի փոխարինման ամսական պատկերը հետևյալն է։ Ապրիլ ամսվա ընթացքում փոխարինվել է 229 լամպ և 14 վթար վերականգնվել է։ Վանաձորի Խնձորոտ առաջի փողոցի առաջին նպանսքով վերականգնվել է 15 հատ լուսատու չլուսավորության աշխատանքները։ Այս տարի նախատեսվում է լուսավորության վերականգնումն ընդլայններ ներառելով 1 տասնյակ փողոցներ։ Մրցույթը շահել է ԿՕ և ԱՄՈՆՏԱՇ Փակբաժնետիրական ընկերությունը 7.950.000 դրամով։ Սպասարկումն իրականացվելու է նույն կազմակերպության կողմից 18.015.000 դրամով։ Գիշերային լուսավորության համակարգի վերականգնում է սպասվում հետևյալ փողոցներում։ Իսահակյան երկրորդ նրբանցք, Ավետիսյան փողոցի վերջնամասը, Արյուս Սևակի փողոցի վերջնամասը, Սարյան փողոցը, Մարտի 8-ի փողոցի նրբանցքը, մի փոքրիկ հատված պետք է նույնիսկ լուսավորվի, Ռաֆու փողոցը, Տարոսի փողոց առաջին նրբանցք, Տարոսի 4-րդ փողոց երկրորդ նրբանցք, Մոսկովյան Դեմիրճյան փողոցի միջնամասը, կապող այդ միջանցքը, Տարոսի Լեռնային փողոցը, Տարոսի առաջի փողոցը, Տարոսի առաջի փողոցի առաջին նրբանցք, 20-րդ դպրոցի շրջակայքում մեկ լուսատու պետք է տեղադրվի, 18-րդ գիշերօթիկի տնակների մոտ 4 լուսատու պետք է տեղադրվի։ Հերմինե Յավրյան, Արայն Ավաքյան, Մոլորակ։ Տեղափոխվենք Վանաձորի կերպարվեստի թանգարան, որտեղ ցուցադրության է հանվել 3 բացառիկ կտավ համախմբման առիթը Մայիսյան երատոնն է, մանրամասներն առաջարկվող տեսանյութում։ Հաղթական մայիս խորագրով միջոցառում էր կազմակերպվել Վանաձորի կերպարվեստի թանգարանում նվիրված Մայիսյան երատոնին, հայրենական մեծ պատերազմի հաղթանակին, Շուշիի ազատագրմանն ու Արցախի բանակի ստեղծմանը։ Միջոցառման ընթացքում ցուցադրվեց ֆոնդերից հանված 3 կտավ՝ Հակոբ Գրիգորյանի նամակ ռազմաճակատից, Միքայել Պիպոյանի կարոտ և Սուրեն Պետրոսյանի գեներալ Նվեր Սաֆարյանի դիմանկարը։ Կտավները ստեղծվել են նախորդ դարի 70-ից 80-ական թվականներին և մինչ օրս չէին ցուցադրվել հասարակությանը։ Թանգարանային գործունեության մեջ ընդունված չէ շատ հաճախակի փոխել ցուցադրությունները, խոսքս մշտական ցուցադրության մասին է, և այդ պատճառով շատ-շատ աշխատանքներ տարիներով պահվում են ֆոնդերում։ Մենք ընտրել ենք մեր մշտական ցուցադրության համար որոշակի ընդհանուր սյուժետային գիծ, և ցավոք ասեմ, թե ուղղակի զուգատիպությամբ այս աշխատանքներ կան, որ չեն մտնում
այդ էքսպոզիցիայի թեմատիկայի մեջ, բայց մենք օգտագործում ենք նման առիթները, որպեսզի ցուցադրենք նաև այն աշխատանքները, որոնք հասու են լայն հասարակությանը։ Միջոցառման ներկային վետերաններ, ազատամարտիկներ, Արցախյան պատերազմի մասնակիցներ, պաշտոնատարան զինք, հոգևորականներ ու երիտասարդներ։ Վերջիններից ներգրավել նման միջոցառմանը հայրենական պատերազմի մասնակից Հենրիետա Մխիթարյանը շատ կարևոր է համարում, քանզի տարիների ընթացքում երիտասարդները հեռանում են սեփական պատմությունից և մոռացության են մատնում անհերքելի իրողությունները։ Կամանց ոնց որ հեռանում է դրանից, ու ցավալին այն է, որ երիտասարդությունը այդքան չի մերվում այդ մտքի հետ, կամաց մոռացության տալով մեծ վիրավորանք է հասնում մեր վետերաններին պատերազմի։ Կերպարվեստի թանգարանի տնօրեն Փափակալոյանը, խոսելով միջոցառման անցկացման նպատակի մասին, նշեց, որ նման կերպ փորձում են հիշել ու հարգել այն բոլոր հերոսներին, ում արյան գնով այսօր մենք ապրում են խաղաղ երկնքի տակ։ Վերջինս կարևոր է նաև նման միջոցառումներում երիտասարդների ներգրավվածությունը։ Ինձ համար շատ հաճելի է, որ մենք այսօր իրար կողքում մասնակցելու ենք, նույնիսկ ինձ 6 տարեկանից սկսած և մինչև 80 և ավելի։ Սա ես համարում եմ շատ կարևոր բան, որ ծննդափոխությունը պիտի լինի լավ, ճշմարիտ ու ճիշտ ձևի մեջ։ Ցուցահանդես միջոցառման ընթացքում ելույթ ունեցան նաև շողակն երգչախմբի անդամները։ Վերջիններս կատարեցին հայրենական մեծ պատերազմի տարիներին ռազմաճակատում գտնվող հերոսներին ոգեշնչող ստեղծագործություններ։ Ինչպես նաև հայկական ռազմահերենասիրական, ինչպես նաև կոմիտասյան երաժշտություն։ Վաչե Մատինյան, Արեն Ավաքյան, Մոլորակ։ Սպասել եղանակից բոլոր տեղեկությունների մասին գիտի Էռնա Անտոնյանը, կարճատև դադարից հետո հետևեք նաև եղանակային կանխատեսումներին, իսկ մեր լազամբյուղն այսքանով սպառված է։ Ես ձեզ հրաժեշտ եմ տալիս և մաղթում հաջողություն։ Բարև ձեզ, եղանակի տեսության աջակիցներն են Նևադան ստոմատոլոգիական կլինիկան և Հայաստանի ազգային ագրարային համալսարանի Վանեձորի մասնաճյուղը։ Այժմ եղանակի մասին։ Հանրապետության տարածքում մայիսի 12-ին և 14-ին, 15-ին շրջանների զգալի մասում, 16-ին հատկապես գիշերը և կեսօրից հետո հյուսիսային շրջաններում սպասվում է կարճատև անձրև և ամպրոպ։ Առանձին վայրերում հնարավոր է նաև կարկուտ, քամին հարավարևմտյան շրջաններում մինչև 8 մետր վարկյան արագությամբ կլինի, ամպրոպի ժամանակ սպասվում է քամուշ գնացում մինչև 20 մետր վարկյան արագությամբ։ 13-ին սպասվում է առանց տեղումների եղանակ, օդի ջերմաստիճանը 12-ին կնվազի 4-ից 5, արևելյան ժաններում 7-ից 9 աստիճանով, այնուհետև աստիճանաբար կբարձրանա։ Դաշիրում գիշերը սպասվում է 7 ցերեկը մինչև 15 աստիճան տաքություն, կանխատեսվում է առանց տեղումների եղանակ։ Ալավերդիում գիշերը սպասվում է 11 աստիճան տաքություն, Սնդիկիսյունն առավոտյան ժամերին կգրանցի 18 աստիճան տաք, սպասվում է անձրև։ Սպիտակում գիշերը կանխատեսվում է 10 ցերեկը մինչև 16 աստիճան տաքություն, տեղումներ կդիտվեն այստեղ։ Ստեփանևանում գիշերը կանխատեսվում է 9 ցերեկը մինչև 15 աստիճան տաքություն, Սնդիկիսյունը կնվազի 3 նիշով։ Մարզկենտրոնում գիշերը սպասվում է 12 աստիճան տաքություն, Սնդիկիսյունն առավոտյան ժամերին կգրանցի 19 աստիճան տաք, Վանաձորում սպասվում է ջերմաստիճանի նվազում ևս 2 աստիճանով, հնարավոր են տեղումներ։ Երևանում մայիսի 12-ին, 14-ին, 15-ին հատկապես գիշերը և կեսօրից հետո սպասվում է կարճատև անձրև և ամպրոպ, ամպրոպի ժամանակ սպասվում է քամուշ գնացում մինչև 18 մետր վարկյան արագությամբ, 13-ին և 16-ին սպասվում է առանց տեղումների եղանակ, գիշերն այստեղ կդիտվի 15 ցերեկը մինչև 25 աստիճան տաքություն։ Եղանակի մասին այսօր այսքանը, ժպտացեք հաճախ, ցտեսություն։